ներսով եւ ինչպես մեր նախորդ հաղորդումները նվիրված են Եվրոպայի եւ իհարկե Եվրոմիությանը։ Ոնց չգիտեմ Նավապետ ջան, սկլերոզով չեմ տարապում։ Դե արի ուրեմն հիշեցնենք նաեւ մեր սիրելի հեռուստադիտողին, որ նրան կարող են դրա մասին իմանալ ավելորդ չէ, բայց ավել ինֆորմացիա եւ իհարկե կարող են այդ ինֆորմացիան իմանալ իհարկե ահա հենց այս վեբ կայքերից։ Ահա, խնդրեմ, դուք այժմ նկատում եք։ Եվ այսպես ասեցինք ինչ պետք է ասի։ Հա, մոռացել էինք ասենք։ Այսօրվա հաղորդումը ձեզ համար կվարեմ ես, Նավապետ Սաշան, ծափարությունները։ Եվ իհարկե ինքը Ծովահենը, ծափարություններ։ Երկիր մեդիայի եթերում Մարելի քսի հեռուստախաղն է։ Ներկայացեք այսօրվա մեր մասնակիցներին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք։ Ներկայացեք եւ ներկայացրեք ձեր անձնակազմը։ Ես Դիանան եմ։ Ուրախ եմ։ Իմ կոլեգաներից մեկը Վանուհին, Գորը եւ Արբակը։ Շատ հաճելի է, որ դպրոցը որ համայնքն եք ներկայացնում։ Կենտրոն համայնքի Աբովյանի անվան 2-րդ միջնական դպրոցը։ Ինչպե՞ս է գոչում ձեր թիմը։ Մրիկ։ Շատ հաճելի է։ Մենք բանաստեղծություն ենք ունենալ։ Մեր մրիկը ամենալավ կխորտակի ցանկացած նավ։ Ահա, շատ լավ է, ծափարություններ։ Իսկ հիմա մենք ներկայացնենք։ Ծովային, ծովային։ Մինչ ներկայացնելը մեր հաջորդ մասնակիցներին, արի ծանոթացնենք նաև մեր օգնականներին։ Այլ ճիշտ իրենց օգնականներին։ Իրենց օգնականներին, քանի որ նրանք կարող են օգնել իրենց իսկ թիմին մեկ հարցի ժամանակ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր անունը։ Գրիգոր։ Շատ հաճելի է, ձերը։ Հայկ։ Ահա, Գրիգորը եւ Հայկին կարող եք դիմել ողջ խաղի ընթացքում մեկ անգամ։ Գնացինք առաջ։ Այ հիմա ժամանակն է եկել ներկայացնել ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Դե ներկայացեք։ Ես Լիլիթն եմ, Նուշիկը, Սյուզին ու Պետրոսը։ Շատ հաճելի է։ Մեր թիմի անունն է Ինյորտալիկ, մենք ներկայացնում ենք Ավան համայնքի թիվ 87 դպրոցում։ Շատ հաճելի։ Իսկ դուք ունեք ավելացնել ինչ-որ բան։ Այո, մեր հավատանքն է պայքարել, որոնել, գտնել ու չհանձնել։ Բրավո, ծափարություններ։ Խնդրեմ ներկայացի օգնականներին։ Բարև ձեզ։ Տիգրան։ Ես դուք։ Վահագն։ Ահա, Տիգրանը եւ Վահագնը կօգնեն ձեզ մեկ։ Վահագն թե Վահե։ Վահագն։ Տիգրանը եւ Վահագնը պատրաստ են ձեզ օգնել մեկ անգամ ողջ խաղի ընթացքում։ Ո՞վ է հաղթել վիճականությունը։ Մրիկն ավիասական, որ արագ մտնում է այստեղ եւ խառնում նետում է զառը, արագ մտնում է այստեղ։ Բայց կարծես թե Մրիկը այնպես մի քիչ կասկածանքով մտեցավ ներողություն։ Սիրելի հերոստատիտող, հատ ինձ նկարիք, հա։ Այն, սիրելի հերոստատիտող, խաղից առաջ միշտ տեղի ունեցել վիճակահանություն։ Վիճակահանությունը տեղի ունեցել պարզ մանկական մի խաղի նման։ Այ այսպես, արի։ Չինգաչունգ։ Արի, չինգաչունգ։ Ահա, ես գրեցի, ուրեմն ես պետք է խաղը առաջինը սկսեմ։ Այո, հաղթեցի։ Եվ առաջինը խաղը հաղթել էր վիճակահանության ժամանակ։ Իհարկե Մրիկն ավի անձնակազմը, ճիշտ է՞։ Այո։ Բայց ինչու եք այդպես տխուր։ Դե ավելի համարցակ, խնդրեմ։ 2 1 2 Ովքեր են առաջինը առաջարկել ստեղծել միասնական եվրոպական մի կառույց։ Ա. Ժան Մոնե եւ Ռոբերտ Շուման։ Բ. Ստեֆան Բանիչ եւ Ռոբերտ Բոյլ։ Եվ իհարկե Գ. Հենրի Բեքերել։ 15 վայրկյան ժամանակ ունեք մտածելու համար։ Ունեք արդեն պատասխան եւ խնդրեմ ձեր պատասխանն եմ։ Առաջին պատասխանը տարբերակ Ա։ Ուրեմն ուշադրություն։ 1951 թվականին Ժան Մոնե եւ Ռոբերտ Շումանի առաջարկով ստեղծվեց Ածուխի եւ Պողպատի համայնք անվանումով առաջին եվրոպական կազմակերպությունը եւ իհարկե ես ձեր պատասխանը համարում եմ ճիշտ։ Բրավո։ Ուրեմն ծափարեն դրա։ Խաղը շարունակում ենք 9-րդ ալիք նավի անձնակազմի հետ։ 5 1 2 3 4 5 Ինչպես են այլ կերպ անվանում Անգլիան։ Ծակող արևի երկիր։ Բ. Մարախլապատ Ալբիոն, արձանների պետություն, 15 վայրկյան ժամանակ։ Ժամանակը սպառվել է, մենք լսում ենք պատասխանը։ Արձանների պետություն։
Duk antarapes lesel ek vor asumen ai Angliaim shat aisor anchap shat e marakhugh marakhlapat yeganak e Angliaim Angliaim misht khonav e che Angliaim al kerpan vanume marakhlapat Albion duk sxavets gravets ete iharke Marik navi anznakasma vor nekasume kentron hamanki tv 2 michnakark dbrotsa khntrem mazartes 2 me Երկու Պիկներ, սիրելի հերուստադիտող, այժմ մենք տեղափոխվենք իհարկե Ռումինիայի դեսպանատուն և տեսնենք թե այնտեղից ով մեզ կպատմի մի փոքրիկ պատմվածք Ռումինիայի մասին. Добрый день, дорогие друзья. Меня зовут Крина Пронарю. Я посол Румынии в Ереване. Բարև ձեզ. Ես Երևանում Ռումինիայի դեսպանն եմ. Շատ ուրախ եմ ողջունել ձեզ եւ հաջողություն եմ մաղթում մրցույթի ընթացքում։ Մի քանի բառով պատմեմ Ռումինիայի մասին։ Մեր ժողովուրդը Եվրոպայի հնագույն ազգերից մեկն է եւ արդեն ավելի քան 2000 տարի առաջ սկսել է ապրել հենց այն տարածքում, որտեղ հիմա է ապրում։ Ռումինիան Եվրոպայի միջին զարգացվածության երկրներից է։ 2 տարի առաջ մենք ներգրավեցինք Եվրամիության կազմում։ Իրականում 2007 թվականի Հունվարի 1-ից մենք Եվրամիության լիիրավանդ ենք։ Ռումինիայում դուք կարող եք տեսնել ոչ միայն գեղեցիկ լեռնային գոտիներ, այլ սև ծովը իր հրաշք ափերով։ Նշանակալի նավահանգիստ է Կոնստանցան, որտեղի դեպ համեմատաբար մեծ թվով հայեր են ապրում։ Մեր լեռներում շատ գեղեցիկ ձմեռային հանգստավայրեր կան, որտեղ կազմակերպվում են դահուկային սպորտաձևի մրցումներ և ձմեռային այլ հետաքրքիր միջոցառումներ։ Ինչպես արդեն ասացի, մենք Եվրոպայի հնագույն ազգերից ենք, ուստի երկիրը հարուստ է վանքերով, որոնք մեզ են հասել անհիշելի ժամանակներից։ Ես սրտնան ցանկանում եմ, որ դուք լինեք Ռումինիայում և այցելեք մեր հնամենի հուշարձանները, ծանոթանաք ռումինական ազգային գանձերին։ Ռումինիայի մայրաքաղաքը Բուխարեստն է, Եվրոպայի հզոր մշակութային կենտրոնը։ Այն փոքրիկ Փարիզ են անվանում։ Հուսով եմ, որ անպայման կայցելեք Ռումինիա և կծանոթանաք մեր ժողովրդի հետ։ Կրկին ցանկանում եմ ձեզ մեծ հաջողություններ մրցույթում և կյանքում։ Շատ շնորհակալություն, ցտեսություն։ Спасибо огромное. До свидания. Մենք Մարիկա պետք չէ որ իր տեղը գրավի, քանի որ 9-րդ տալիքը բաց է թողնում մեկ այլ, դա նշանակում է խաղը շարունակում ենք ձեզ հետ։ Խնդրեմ, այժմ ես կբերեմ բաժակն ու զառը, խառնենք եւ նետեք, բայց երկու չգցեք այս անգամ։ 6 1 2 3 4 5 6 Այժմ ես վերցնեմ բաժակը Զառը Շատ շնորհակալություն, չշրջեք, խնդրում եմ այդ թերթիկը, որովհետև ես արդեն կարդում եմ առածի սկզբնամասը։ Խնդրեմ։ Գետն անցկացան Խնդրեմ, կարող եք շրջել։ 15 վայրկյան ժամանակ կրկնեմ եւս մեկ անգամ։ Գետն անցկացան։ Եվ ասեմ, որ դուք իրավունք ունեք դիմելու օգնությանը։ Ձեր ժամանակն արդեն սպառված է։ Եվ խնդրեմ։ Գետն անցան, արվումը խեղդվեցին։ Ճիշտ եք։ Բրավո, ծափայություն է։ Գրավում եք խնդրեմ ձեր տեղը։ 9-րդ ալիքին ենք հրավիրում այստեղ։ 9-րդ ալիքը ներկում է եւ իհարկե մենք տեսնում ենք 1 1 Ճիշտ է, բրավո, ծափայություն է։ 6 Այժմ բոլորս միասին ուշադին նայում ենք մոնիտորին, քանի որ դուք գտնում եք գեղարվեստական կղզում։ Խնդրեմ։ Բոտիչելի Վեներա։ Բրավո։ Բրավո, քեցեք։ Գրավում եք ձեր տեղը, խաղը շարունակում ենք 9-րդ տալիք նավի անձնակազմի հետ, որ ներկայացում է Ավան Համանքի թիվ 87 միջնակարգ դպրոցը։ 5 6 2 Խնդրեմ, չշրջեք, խնդրում եմ, ես կարդում եմ։ Այսօրվան գործը
15-20 ժամանակ. Ես սիրելի հերոստադիտող, ես ստիպված եմ դադարեցնել, որովհետև եղել ունեցել հուշում եւ իհարկե հուշել եմ Մի ոպե։ Դե։ Իրենց հուշել են, գիտես ով։ Հակառակորդ թիմի։ Այո, դրա համար, մենք այժմ կլսենք նրանց պատասխանը։ Խնդրեմ։ Այսօրվան գործը վաղվան մի թողնի։ Դե իհարկե, այո, ծափահարություններ։ Սիրելի հերոստատիտող։ Այ մարդ իհարկե ինձ նկարեք, վայ։ Սիրելի հերոստատիտող։ Այ եթե իրենց հուշեին իրենց երկրպագունները, այդ ժամանակ ես կհամարեի, որ նրանք այս մրցույթում համարվել են պարտված, բայց նրանց հուշել է հակառակորդ, այսինքն հակառակորդ թիմի երկրպագունները իօքուտ 9-րդ ալիքի ծափահարություններ։ Որն է արևմտյան Եվրոպայի ամենաբարձր սարը։ Ա. Մոն Բլան։ Բ. Խյոլեն։ Գ. Ուրալ։ 15 վայրկյան ժամանակ։ Ունեք պատասխան եւ լսում ենք ձեր պատասխանը։ Արևմտյան Եվրոպայի ամենաբարձը Մոն Բլան է։ Եվ որտեղ է գտնվում։ Մոն Բլան գտնվում է Ալպերում, ավելի կոնկրետ Իտալիայի եւ Ֆրանսիայի սահմանին։ Իսկ գագաթը ինչքան է։ 4800 մետր բարձրություն։ Ծովի մակարդակից։ Իհարկե, այո։ Բրավո, ծափարում ենք։ 6 1 2 3 4 5 6 Հեղինակը իտալացի է։ Եվ ես նաև հիշեցնեմ, որ մենք պարբերաբար կրկնում ենք մեր նկարները, եւ նպատակը մեկն է, որպեսզի երեխաները լավ հիշեն եւ իմանան իտալացի հեղինակները։ Առայժմ դեռ իտալացի, այո, ճանաչեն։ Եվ հիշեցնենք, որ դուք կարող եք օգտվել օգնությունից։ Արդեն ես մտածա ձեզ ու լսում եմ ձեր պատասխանը, խնդրեմ։ Բոդիչելի։ Ոչ, սա դուք սխալվեցիք, ճիշտ պատասխանն էր Մոդելյանի։ Սխալվել եք, խնդրեմ, գրավեք ձեր տեղը, բացեք թողնում մեկ այլ ծափահարություններ են հնչում։ Մրիկն է բարձրանում ես մոտ, խառնում է Վանուհին եւ գցում է ինչ։ Մեկ։ Մեկ։ Ինչ է սիրում հավաքել Եղիսաբեթ Թագուհին։ Ա. Նամականիշ։ Բ. Բացիկներ։ Գ. Եւ ծաղիկներ։ 15 վայրկյան ժամանակ։ Օրինակ ես ծաղիկներ եմ շատ սիրում հավաքել, իսկ դուք Նավապետ ջան։ Ես համ նամականիշ, համ բացիկ, համ ծաղիկ։ Բա։ Ծաղիկ։ Այո։ Դուք։ Այո, ինչ կլինի որ։ Ես։ Լսում եմ ձեր պատասխանը։ Նամականիշ։ Դե իհարկե, այո, ծափահարություններ։ Մրիկ, մի հեռացեք, մրիկ։ Խաղը շարունակում ենք ձեզ հետ։ Այ չգցեք, էլի, խնդրում եմ։ Մենք լավ խառնենք, հա։ Այ հիմա 1-ից ու 2-ից բարձր պետք է գցենք։ Դե ի՞նչ, գցում ենք։ Կրկին 2։ 1 2 պատասխանը Վիվալդի։ Ճիշտ է։ Բրավո, ծափահարություններ։ 6 1 2 3 4 5 6 Ուրեմն ես կարծում եմ հարցը ձեզ տարբերակներ չեն տալ, բայց 10 վայրկյան ժամանակ պատկերացնեք 10 Եվ եթե սխալվում եք, ապա ստիպված պետք է կատարեք 3 ավելորդ քայլեր։ Ուշադրություն։ Նշեք հեթանոս հայոց դպրության գիտությունների եւ արվեստների աստվածին 10 վայրկյան ժամանակ։ Դե փիշեցենք, որ այս հարցերը հնչել են մեր հաղորդումներում Սաշայի եւ Մաշայի շուտերից։ Շնորհակալություն։ Խնդրեմ։
Լսում եմ արդեն ձեր պատասխանը։ Ինչ։ Ճիշտ ուղղ։ Ուրա, ծափայություն է։ Բրավո, գրավ եք ձեր տեղը։ Մրիկ, Մրիկն է բարձանում ես մոտ եւ այժմ Վանուին գցելու է 2։ Տեսնենք։ Կամ 1։ 6 1 2 3 4 5 6 Երբ է փլուզվել հայտնի Բերլինի պատը։ Ա 1991 թվականին, Բ 1989 թվականին եւ Գ 1985 թվականին։ 15 վայրկյան ժամանակ։ Շատ խելացի է կախել նավապետ։ Լսենք ձեր պատասխանը։ Բերլինի պատը փլուզվել է 1989 թվականին։ Բրավո։ Եվ ասեմ, որ այո, դուք ճիշտ եք պատասխանում, 1989 թվականին է դա եղել եւ պատի փլուզումից հետո այդ երկու մասի բաժանված Գերմանիան իհարկե վերամիավորվեց։ Բրավո, ծափահարություններ։ Բարձրանում է 9-րդ ալիք Նավի անձնական խառնումն է մեսարը եւ տեսնում ենք իհարկե 5 1 2 3 4 5 Պատասխանը խնդրեմ։ Վիվալդի տարվա եղանակները։ Բրավո։ Մրիկն է բարձրանում մեզ մոտ։ Այժմ Վանուհի, միշտ ձեր գցել ուզում եմ ասել, որ այժմ ամեն ինչ կախված է ձեզանից։ Վանուհի, կախված է ձեզանից։ Այ եթե դուք հիմա գցեք 4 եւ ավելին, առաջինը կհասնեք գանձերի կղզին։ Շատ պատասխանատու։ Բահ, բոլորս նայում ենք զառին եւ Վանուհին սիրելի երեսադիտող, այսօրվա ողջ խաղի ընթացքում գցել եք կամ 2, կամ 1, կամ 6, բայց հիմնականում 2։ Հիմա տեսնենք, խնդրեմ Վանուհի։ Դե։ Ավելի ռիսկով։ 3 1 2 3 Ո՞վ է գրել փոքրիկ իշխան հեքիաթը։ Ա. Հանս Քրիստիան Անդերսենը։ Բ. Անտուան դե Սենտ-Էքզյուպերին։ Եվ Գ. Գրիմ եղբայրները։ Ձեր պատասխանը։ Անտուան դե Սենտ-Էքզյուպերի։ Ախր ես ասում եմ, չէ՞ որ ես նավապետը շատ խելացի է։ Յուրահատուկ ծափահարություններ մեր յուրահատուկ նավապետին։ Բացառիկ խելոք նավապետ։ Խնդրեմ, գրավեք ձեր տեղը, պատասխանատու պահե եւ դուք պետք է գցեք 1, 2, 3։ 3 եւ ավելին։ Դե, խնդրեմ, խառնեք։ 1 կամ 2-ի դեպքում 2 1 2 Անգլացի որ ծովագնացն է կատարել 3 շուրջերկրյա ճանապարհորդություն։ Ա. Ջեյմս Կուկ։ Բ. Ֆերնան Մագելան։ Գ. Ֆրանսիա Դրեյք։ 15 վայրկյան ժամանակ։ Կարող եք դիմել նույնիսկ օգնության։ Ֆերնան Մագելան։ Դուք կարծում եք Ֆերնան Մագելան։ Ուրեմն ուշադրություն։ Հայտնի ծովագնաց է նա եղել եւ կատարել է 3 շուրջերկրյա ճանապարհորդություն եւ նրա անունն է Ջեյմս Կուկ։ Դուք սխալվում եք։ Գրավում եք ձեր տերը, իսկ այստեղ մտերում Մրիկն Ավիանտնակազմը։ Մրիկն Ավիանտնակազմը մտերում։ Հասել է համձերի կողմ։ Բայց գիտեք ինչ է հետաքրքիր, սիրելի երեսադիտող, որ Վանուին ինձ հարցում է. ինչ գցեմ։ Վանուի ջան, արդեն հիմա ինչ ուզում ես այն էլ գցի։ Նույնիսկ կարող ես չխառնել, բայց խնդրում եմ, արի գոնե այս վերջի հնարավորությունը տանք ես մեր փոքրիկ երիտասարդին։ Ինչ ուզում ես գցի։ Զրո չկա զառի վրա։ 1 1 Ուրա, ծափահարություններ։ Հրավիրում եմ ձեզ այստեղ։ Եվ իհարկե, սիրելի հերուսակիտով հիշեցնում եմ, որ Մրիկ Նավի անձնակազմը առաջինն է հասել գանձերի կղզի։ Եվ իհարկե, իրավունք է վաստակում մասնակցելու 3-րդ փուլին։ Սիրելի հերուսակիտով, այժմ ձեզ համար ելույթ կունենա
Մերի դանս շոու պարային համույթը, գեղարվեստական ղեկավար, Մերի Առաքելյան, դիմավորենք ծափահարությունները։ Անկախ եւ ազատ հայրենիք իմ մայր հարազատ Զավակներդ հզոր անվեհեր Հսկում են լեռները տալեհեր Որդիներ անվախ չաուշի Նշտեհի Անդրանիկի Քայլ առ առաջ Քայլերը ցիտակ Քայլերը ցիտակ Քայլերը ցիտակ Զինվոր ես դու Հայկազում զինվոր հարավոր, Հայկի պես եղիր զորավոր, Պապերի դու պարքի տարժանի, Նրանց պես հպարդ ու կաջարի, Չթոնես մոտենա թշնամին, Մեր հողին, մեր սահմանին, Քայլ առ առաջ, քայլերը ցիտակ, Քայլերը ցիտակ, քայլերը ցիտակ, Զինվոր ես դու Զավակներդ հզոր անվեհեր, Հսկում են լեռները տալեհեր, Որդիներ անվախ չաուշի, Նշտեհի Անդրանիկի, Քայլ առ առաջ, քայլերը ցիտակ, քայլերը ցիտակ, քայլերը ցիտակ, Զինվոր ես դու նկարես նկարել Ռաֆայել ջան, հուսով եմ դու կդառնաս իտալացի Ռաֆայել նկարչի նման
բազմատաղանդ եւ հանրաճանաչ նկարիչ, խնդրեմ այս նկարը մենք հանձնենք Պարտվող թիմին։ Սա կարծես է ինձ են նկարել, գիտեք, սիրելի հերոսներ։ Ես ալիքն եմ, ստանում եմ, ահա, այս ֆրակցական նվերները։ Այո, մինչ նվերները ծովային բաժանումը եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ այսօրվա մեր հաղորդումը նվիրված է իհարկե Եվրոմիությանը եւ Եվրոպային։ Ավելի մանրամասն ինֆորմացիայի համար կարող եք այցելել ահա այս վեբկայքը։ Ավարտվեց եւս մեկ հետաքրքիր հերիստա հաղորդում, որը կոչվում է Գարձերի քաղաքը։ Իսկ ձեզ հետ է նավապետ Սաշան եւ իհարկե ծովայինը։ Ստեսություն։